Pozitiv ankerutyuna nerkayatsnum amenas spasvats hayastkheri hamergayin mets shorjagayutyuna Mihran Tsarukyan gtir kez naman joheli Saргис Аветисян Геворг Мартиросян Гурген Дабагян Мавр Мкртчян Севак Амроян Ամերգները գվարեն Գոր Ակոպյանը և Արպի Գաբրիելյանը Մարտի 28, Սուխում, 30, Կրասնոդար, 31, Նովորոսիսկ, Ապրիլի 2, Սպիտակուրս, 3, Ստավրոպոլ, 4, Դոնի Ռոստով, 5, Արմավիր, 7, Սամարա, 8, Օրենբուրգ, 10, Կազան, 11, Նիժնի Նովգորոդ, 13, Նովոսիբիրսկ, 14, Կեմերովա, 15, Բարնաուլ, 18, Չելյաբինսկ, 19, Եկատերինբուրգ, 21, Վերբ, 22, Իժևսկ.